Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է, մենք խոսում ենք մարդու ամենաթանկ ունեցվածքի առողջության մասին, հարգելի հեռուստադիտողներ, և խոսում ենք ուղիղ եթերում ձեզ նույնպես տալով հնարավորություն մասնակցելու մեր հաղորդմանը, զանգահարեք ձեր հարցերով 54 89 34 հեռախոսահամարով կամ գրեք մեր էլեկտրոնային փոստին shtapoknutyun@arat.gtv.am հասցեով։ Այսօր կարծում եմ շատերից շատ հուզող մի թեմայի ենք նորից անդրադառնալու։ Սա փաստորեն Հայաստանում շատ տարածված խնդիր է։ Պրոկտոլոգիական խնդիրները, հատկապես թուրք, աղիքի ճակ, ինչպես նաև խուղակներ, կիստաներ, մեր և ձեր հարցերին այսօր պատասխանելու է Արարատ Սահակյանը, վիրաբույժ պրոկտոլոգ, Իզմիրլյան բժշկական կենտրոնի ընդհանուր պրոկտոլոգիայի բաժանմունքից և Երևանի պետական բժշկական համալսարանի պրոկտոլոգիայի ամբիոնի դոցենտ։ Բարև ձեզ, բժիշկ։ Շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք և եկաք։ Այս թեմային իսկապես մի քանի անգամ անդրադարձել ենք, բայց ամեն անգամ զգում ենք, որ կա կարիքը, և մարդիկ շատ են հատկապես էլեկտրոնայինով հետո մեզ հարցեր ուղում, զանգահարում։ Ձեր պրակտիկան ինչ է ցույց տալիս, բժիշկ, Հայաստանում այդքան տարածված է, թե ամեն մարդ մի փոքր ցավ ունենալու դեպքում կասկածում է իր հաստ և ուղիղ աղիքների առողջության վրա, թե իսկապես այդ տարածվածությունը մեծ է։ Տարածվածությունը բավականին է, բայց չի կարելի ասել, թե Հայաստանը այլ երկրներից ինչ-որ բանով տարբերվում է։ Կա ստատիստիկա, որը բավականին ստույգ գիտություն է, և բոլոր եվրոպական պետությունները մենք ստատիստիկա ավելի շատ ունենք նախկին SNG-ի երկրների, Եվրոմիության բոլոր պետությունների, և ստատիստիկ առավելով մենք հայերը նորվեգացիներից շատ քիչ են տարբերում իրենց ուղղակի պրոկտոլոգական հիվանդություններով։ Իսկ կան ինչ-որ ազգեր, որտեղ ասենք թե կծու սիրողները, մեքսիկացիները կամ… Ամենաշատ կծու սիրողները մեքսիկացիներն են և հնդիկներն են։ Այո։ Նույն ստատիստիկան է։ Հետաքրքիր է։ Իսկ տեղանքի հետ կապված, շրջապատի պայմանների կամ սովորույթների, չգիտեմ, որևէ բանի հետ դա չի կապվում, այսինքն ինչով է պատճառաբանվում հաստ և ուղիղ աղիքների պաթոլոգիաները, ինչով են ավելի շատ պատճառաբանվում։ Կարծում եմ, որ ոչ, ձեր բոլոր նշած բոլոր բաները, որով էական նշանակություն չունեն, հաստ և ուղիղ աղիքի հիվանդությունները առաջանում են հիմնականում մարդուց իր բնավորությունից, իր ապրելակերպից և իր սննդակարգից։ Դույս եթե մարդը ապրում է առողջ սպորտային, դույս մարզական կյանքով, առողջ ապրելակերպ, առողջ սննդակարգ, ժամանակին եղանում է նախաճաշ, ճաշ, ընթիրք, մտքի մեջ ավելի շատ օգտագործում է բանջարեղեն, կանաչի, դույս առողջ է սնվում, այդ մարդը ինքը առողջ չէ լինում։ Հիմա եթե նույն մարդը սնվի Հայաստանում, թե մուսուլմանական երկրում, թե եվրոպական, մեկ է, ինքը պետք է առողջ լինի։ Եվ եթե նույն մարդը եթե վատ սնվի, դույս ավելի շատ ծանր կերակուրներ, կալորիայով ավելի հարուստ կերակրել, միշտ ճարպեր, այդ համբուրգերներ, չիզբուրգերներ, չգիտեմ, մակբոկներ, եթե նայեք այդ կարծեցյալ զարգացած երկրները, չնայած չեմ կարծում, վերցնենք ասենք նույն Ամերիկայի նահանգները, ծանր քաշայինները ավելի շատ են, այնտեղ գալիս է բավականին մարդկանց մեծ խումբ, որ եւ XXL շոյեր են հագնում։ Այո։ Իրանք ավելի չաղ են, կերած խմած այսպես, ճիշտ չեն սնվում, եւ իրենց մոտ համապատասխանաբար ուղղակի հիվանդությունները, հաստ հիվանդությունները բավականին շատ են։ Բժիշկ, իսկ որևէ նշանակություն ունի մարդու մասնագիտությունը կամ կենսակերպը, ասենք այն սպորտմենները, ովքեր իրենց մասնագիտության բերումով շատ հաճախ շատ ծանրամարտիկները, հա, այդ ծանրություններն են ստիպված բարձրացնել, թեկուզ իրենց ամենօրյա մարզումների ժամանակ, կամ այն մասնագիտության տեր մարդիկ, ովքեր շատ երկար ժամանակ կանգնած են օրվա մեջ կամ պարզապես նստած, նման բաները ունենում են իրենց ազդեցություն զանազան բնույթի հիվանդություններ առաջացնելու համար։ Վերցնենք, ասենք, այն մարդիկ, որոնք աշխատանքի բնույթով ամբողջ օրը կանգնած են, ոտքի վրա են կանգնած են աշխատում, հերուց գնանք մեր ապերացիոն վիրահատական քույրերը, այդ աշխատողների մոտ ավելի հաճախ է շուտ առաջանում։
ոտքերի երակների վարիկոտ լայնացում։ Նստակյաց մարդը նոր մասնագիտություններ են առաջացել, ասենք 20 տարի առաջ չկար ծրագրողների տան հոցխումբ, որ մենք ստատիստիկա ունենայինք։ Հիմա շատ հաճախ մեր մոտ ճաքով և թուտքով դիմում են դարձված ծրագրավորողների հիվանդություն, որոնք իրենց մոտ ազինամիա, անշարժը, ամբողջովին նստած են համակարգչի առաջ, հետո միերել գալիս են լիքը պրոբլեմներով։ Դույս մասնագիտությունը ուղակի կապ ունի։ Եթե նշեցինք երկիր, ազգությունը, բան, դա բոլորը մեկ ընդհանուր է, բայց մասնագիտությունը ուղիղ կապ ունի։ Իսկ մարզիկները դրանք ամենաառողջ մարդիկ են, մարզական կեսկված ունեցող մարդիկ ավելի քիչ են հիվանդանում։ Եվ բժիշկ, մեկ խումբ էլ, որ մտածում եմ, որ հնարավոր է թիրախային համարվի այս դեպքում, ծննդաբերած կանայք։ Ծննդաբերությունից հետո սովորաբար այդքան ծանրությունը, որ նրանք տարել են 9 ամիս շարունակ, եթե հատկապես վերջին ամիսները նկատի ունենանք, հա, շատ շատերից ես լսել եմ, որ նման խնդրի առջև կանգնում են կանայք, սա համարվում է թիրախումբ այս։ Այո, դա ոչ թե համարվում է, դա ուղղակի կապ ունի, բազմաթիվ գիտական աշխատանքներ կան, բայց եթե տենց վերցնենք, կար պրոֆեսոր Մուն, որ դեռ ՍՆԳ-ի ժամանակ ինքը անընդհատ հոդվածներ է հրատարակում, Մունը իր աշխատանքներով ապացուցել է, որ պրինցիպի 10 հղի կանանցից 9 թուտք ունի կամ աղիքի որևէ պրոբլեմ։ Արդեն հղիության ընթացքում, հղի անթոն ընթացքում պատղի մեծացման զուգահեռ արգանդը մեծանում է, ճնշում է ուղիղ աղիք վերելա կանոթների վրա, զարգանում է թուտք, առաջացման մեխանիզմներից մեկն է, կոնկրետ մեխանիկական ճնշում, մեխանիկորեն ճնշում է եւ վենոզարյան ճնշումը փոքր կոնկի խորոչում բարձրանում է, այդտեղից առաջանում է թուտք, 10-ից 9 թուտք ունի։ Եվ իրանք ինչքան մեծանում է պտուղը, այդքան այդ սրացումները գնում են, դեռ բացառիկ կարևոր ժամանակնշանակություն ունի, խոսքը ցուցում եմ հղի կանանց, որ իրանք ժամանակին դիմեն իրենց տվարող գինեկոլոգին, որը իրան ծանրաժեշտ դիետա կարող է բացատրի, ապրելակերպ, սննդակարգ, որոշ դեպքում սրացումները մենք բավականին սերտ համագործակցում ենք և գինեկոլոգների հետ, և ուրոլոգների հետ։ Եթե տենց վերցնենք, պրակտալոգյան առանձին գիտություն չի։ Մեր հարակից, մեր ընկերները, մենք աշխատում ենք կոնքի խորոչում, մենք զուգահեռ գինեկոլոգների հետ միշտական կապի մեջ ենք։ Այդ կանայք, որոնք կամ պետքա դիմեն հղի կանանց մասինը, իրենք պետքա դիմեն կամ իրենց վարող գինեկոլոգին, նրա կարծիքը լսեն, կամ էլ անպայման, եթե որևէ խնդիր է առաջանում, իսկ խնդիրներ 3-ից 1-ը հենց արդեն 3/4-ով անցա մեջ առաջանում է, անհրաժեշտ է դիմել պրոկտոլոգի օգնությանը, որպեսզի իրենց այդ բարդությունները մինիմալ դժվարությամբ տանեն։ Հասկանալի է։ Քանի որ դες ասում, որ ասենք, եթե ինքը արտահայտված թուտք ունի հղիության 7-րդին, վիրահատել պրակտիկորեն ցանկալի չի, ավելի լավ է կոնսերվացի միջոցներով բացատրելով, ինչպես ծնվեն, ինչպես շարժվեն մոմիկներ, քսուկներ, եւ փորձում ենք այդ կանանց հարցնենք հաղթական ավարտին ծննդաբերելուց հետո, ասում ենք, լավ, գնացեք, թող ձեր երեխեն ձեր 45-ից ոնց որ ընդունված Հայաստանում դուրս գա, եկեք վիրահատության։ Ասենք Եվրոպայում, Ամերիկայում կամ այլտեղ, կգնեն Ռուսաստան, ծննդաբերությունից 3-4 հետո իրենք կարող են գնում են վիրահատում, գնում շահունակում, բայց դենք մի քիչ տրադիցիոն ազգենք, մինչև 40-ը դուրս չկա, այդ կինը ծննդ կանը մեռնել, իրան պետ չի օգնությունս տալ, պետք է 40-ը երեխից հանի նոր։ Այս դեպքում իհարկե այդ մեռնելը ճակերտների մեջ ենք ասում, որովհետև կդիմանալու ցավեր են պաստորեն, այո։ Որոշ դեպքերում անտանալի ցավեր են, դրանք շատ զզվելի ցավեր են։ Եկեք անցնենք հենց ախտանշաններին, բժիշկ, որ այս նշված 4-5 խումբ հիվանդությունների ժամանակ կարծես թե նմանատիպ ախտանշաններ են նկարագրվում գրականության մեջ, այսինքն այդ ցավը, անտանելի տհաճ զգացողությունը երբեմն քորը, այո, եւ նաեւ որ ամենակարևոր ախտանշաններից է, ես լավ եմ սովորել իմ դասը, արյունային արտադրությունը, բայց խնդրում եմ դուք ասեք, ինչպես տարբերակի մարդը երբ է իր մոտ ամենահրատապ վիճակը, որ
պետք է ոչ մի օր չուշացնի եւ ոչ մի օր չկարդա ու լսի այն մեթոդների մասին եւ ինքնուրույն փորձի բուժը։ Հրատապ վիճակները հերթով նկարագրենք։ Հրատապ վիճակը մեկ, երբ որ մարդը ուժեղ արտահայտված ցավ է զգում կղազատման պրոցեսում։ Դա համարում է սուր ցավ է թե շարունակական, տանջող։ Կա սուր շարունակական մշտական։ Նրանց ինչ պաթոլոգիայի հետ կապ ունենք։ Թուտք, եթե հենց թուտքից սկսենք։ Թուտքի մոտ երևի թե ավելի հրատապությունը պետք է համարել արյունահոսությունը կղազատումից հետո։ Այո։ Նայեք, եթե մի քիչ պրակտալոգին ինձին զոնայա մարդկանց, իրանք ամաչում են շուտ բժշկի դիմել։ Հենց դա է հարցը։ Ամբողջ խնդիրը դա է։ Նայեք, համատենք, եթե քթից 1-2 գրամ արյունակ ալի, իրանք վազերով գնում են լոր բժշկի մոտ, որպեսզի արյունահոսությունը դադարեցնեն։ Իսկ այդ նույն մարդիկ կարող են լիտրերով, տարիներով արյուն կորցնեն կղազատումից հետո, բայց չգիտես ինչու ամաչում են դիմել բժշկին։ Իրանք կարող ուն խորհուրդ ասես, էլի մի քիչ ազգային բան է, լսում են հարևանների, բարեկամների, ընկերների խորհուրդը, վերջում որ տեսնեն ոչինչ չօգնում, նոր գալիս են պրոկտոլոգի մոտ։ Խորհուրդս նա է, որ դուք ասեցիք, որն է սուր վիճակը։ Սուր վիճակը 1. Արյունահոսություն, 2. ցավ։ Այո։ Երկուսն էլ կարելի ասել սուր վիճակ են կամ։ Իսկ արյունահոսությունը բնորոշ նկարագիր ունի թուտքի դեպքում։ Ասենք թե վառ գույնի արյուն է, անընդհատ ռուսկային արյունահոսությունից եւ ինֆեկցիոն բնույթի արյունահոսից տարբերակելը բավականին ճիշտ է։ Թուտքի դեպքում մենք գործ ունենք վառ ալկարմիր։ Այո։ Արյուն որոշ դեպքերում նույնիսկ շիթային անմիջապես կղազատումից հետո։ Այո։ Եթե մենք ունենք թարմ վարալ կարմիր արյուն եւ բավականին մեծ քանակի, ռոստակ կարող ենք ասենք, որ գործենք թուտքի հետ։ Այլ բանը արդեն ուռուցկային հիվանդությունների դեպքում արյունահոսությունները, այնտեղ արդեն լյարդացած մուգ սև գույնի արյուն, իրանք նույնպես կախված են կղազատման դեպքի հետ, բայց նաեւ եթե այդպես վերցնենք թուտքի դեպքում արյունահոսությունը լինում է կղազատումից հետո։ Ռուսկային հիվանդությունների դեպքում կարող է սկիզբը մարդ գնում է զուգարան, նաև կարող է սկիզբը կամ մակարդուկների տեսքով արյուն, դրանից հետո նոր կղազատում կամ կղանք ընդհանրապես չլինի, լարտասած հին մուկ արյունը, դա արդեն ավելի շուտ ռուսկային բնույթի հասկանալի է հիվանդությունների ախտանիշ է։ Բժիշկ, մենք արդեն այստեղ ստացել ենք մի քանի հարց էլեկտրոնայինով։ Ընթերցեմ, բարև ձեզ, բժիշկ, կղազատման ժամանակ նկատում եմ թարմ արյան հետքեր, վերջինս լինում է կղանքի պինդ լինելու ժամանակ, դժվար կղազատման դեպքերում։ Կխնդրեի ասեիք, ինչի հետևանք կարող է լինել, շնորհակալություն։ Կարծում եմ այն է, ինչի մասին։ Շատ պարզ է, չէ, ինքը նշեց, որ արյան քանակը քիչ է, դժվար գնալու ժամանակ, դա ավելի շատ բնորոշ է ուղիղ աղիքի ճաքի հետ։ Այո։ Տրեշնի, ճաքային հիվանդության է, դա թուտքի նշան չէ։ Իսկ ճաքը ինչ է իրենից ներկայացնում, ինչով է այն տարբերվում թուտքից։ Եթե խոսում ենք թուտքի մասին, ուրեմն արտանկում կա, բոլորովին տարբեր։ Խնդրում եմ ասեք այդ տարբերությունները։ Նաեւ թուտքի ժամանակ բացի այդ ախտանիշներին, որ նսեցի, մարդիկ իրենք մատերով շոշափում են օտար գոյացության, օտար մարմինների, պատուկների այսպես գոյացություն։ Այո։ Ինքը հարթ չի հետանցքի մեր ամբողջ մաշկը, տարբեր բնույթի պտուկների մեն բաներ են առաջանում։ Այո։ Իսկ ճաքի բոլորովին այլ վիճակ է։ Ճաքը, եթե մի քիչ կոպտորեն ասեցինք, հետանցքի կլոր մկանի անընդհատության խախտումն է, պատրված կա։ Ահա։ Այսինքն, երբ որ մարդ ամեն օր գնում է զուգարան, ունևորում է ձևավորված փակուր կղազատման շիթ, ինքը դյուրությամբ դուրս է գալիս։ Այո։ Իսկ եթե ինչ որ ինչ պատճառներով 1-2 օր զուգարան չի գնում, առաջացնում է նույն տիպը փոր կապության նման մի բան։ Այո։ Կղանքի շիթը ավելի հաստ է լինում, ինքը աղիքի օղակը փոքր է լինում հաստորեն եւ ճնշում է։ Աղիքի դիամետրը ավելի լայն է։ Այո։ Իսկ հետանցքի բացվելու թուրվադրի սահմանը ավելի նեղ է, եւ մենք պետք է մարդ նիքեր գործադրելով այդ հաստ լայն կղանքի շիթը ամուր ինքը պետք է կարողանա դուրս գալ նեղ տեղով։
ստիպած այդ հետանցի կլոր մկանը պատրվում է։ Եվ դա էլ կոչվում է ճակ։ Մենք անվանում ենք դա ճակ։ Իսկ ճակը առաջանալուց հետո հնարավոր է, որ ճանապարհ բացվի եւ արդեն թուտք էլ առաջանա։ Նորից իրար հետ կապ չունեն։ Կապ չունեն նորից։ Ճակը ասեցի, աղիքի լորձաթաղանթի կլոր մկանի եւ մի քիչ մկանային հատվածի վնասում է։ Ճակի դեպքում, երբ որ մենք բաց լորձաթաղանթի անդացյան խաղաղթում ունենք, ճապի ավելի հավանական զարգացումը կարող է լինի ինֆեկցվի, զարգանա պարապրոկցիտ։ Այո։ Դույս հար ուղղակային բնճանկի սուր թարախային բորբոքում։ Ճակի հաջորդ փուլը պարապրոկցիտն է։ Եվ ոչ թուտքը։ Մենք ունենք հեռախոսազանգ, բժիշկ, լսենք հեռուստադիտողին, հետո շարունակենք նաև այստեղ ստացված հարցերը կընթերցեմ, ալո։ Բարև ձեզ։ Ես երկար տարիներ ունեմ հաս աղիքի բորբոքային պրոցեսներ, երևի մի 30 տարուց ավելի, իսկ 15-ից համարյա 20 տարի եմ ես շատ դժվարությամբ եմ դուրս գալիս, խոտաբույսեր եմ օգտագործում, մինչև չօգտագործեմ չեմ կարող դուրս գնալ ու սուտքի օպերացիա եմ արել, դեմ չեմ կարողանում, ես դիաբետիկ եմ, չեմ մանում այդ կտկողականության հետ կապված, թե աղիքների հետ կապված, ինչ խորհուրդ կտայիք։ Շնորհակալություն։ Խորհուրդ կտայի այցելել որևէ կլինիկա, թերապևտ, պրակտոլոգի մոտ մի քանի հետազոտությունները անհրաժեշտ տանել, այո, նոր դրանից խորհուրդ տալ, ունենալով շատ քիչ ինֆորմացիա, չնա լսելով ծայնից, այստեղ միանշանակ լսելով իր պատմություններից 30 տարի, այստեղ գովնենք ենք տարիքային առանձնահատկություն, այո, և աղիքների ատանյա տարիք հետ մեր կամախքային եւ բոլոր մյուս մկանները թուլանում են նույնպես ուղիղ աղիքի կծկվող մկանները, որոնք կղանքը դուրս են մղում, ուրիշ իր մոտ զարգացել է աղիքների տարիքային ատանիայի երևույթ, որը բերել է փորկապության։ Դա որ տարիքից հետո է սովորաբար զարգանում եւ պարտադիր է, որ բոլորի մոտ մկանները սկսում են թուլանալ, եւ որ մարդու փորը կախվում է, եւ նա արդեն երիտասարդ չի, սկսած երևի 50-ից։ Հասկանալի է։ Բժիշկ, եթե մարդը դիմում է ձեզ արդեն որոշակի գանգատներով, ասենք թե հենց տիկինը, հա, մոտենում է արդեն կամ իր թերապևտին պոլիկլինիկայի, կամ մասնագիտացված հենց պրոկտոլոգի կաբինետ է գնում, ի՞նչ հետազոտություններ են անհրաժեշտ, որպեսզի հստակ ախտորոշումը դրվի եւ հետագայում նաեւ ճիշտ տակտիկան ընտրվի։ Գիտեք ինչ, պետք է բժիշկը զբաղված լինի և ժամանակ տմադրի այդ հիվանդ, մեր մասնագիտության պարագայում մանրակրկիտ լսելով հիվանդի գանգատները, առանց լրացուցիչ, երևի ասեմ ձեզ 95%-ով կարելի է կատարել ճիշտ ախտորոշում։ Այո։ Ամեն մեր նազալոգյան, ամեն մի բնույթի մի բանը, իրանք ինեն յուրահատուկ ինչ-որ գանգատներ ունեն, սպեցիֆիկ նշաններով, դու արդեն պատրաստ ես, կարող ես մենակ զրույցի ընթերում ախտորոշել։ Այնուամենայնիվ, ինչն է լրացնում ձեր այդ… Ես հերթով ձեզ ասեմ, որոշ դեպքերում, երբ որ հիվանդը դուրը բացում է, մտնում է արդեն քո կաբինետը, արդեն դու գիտես ինքը ինչ ունի, բայց բոլոր դեպքերում հարկավոր է մանրակրկիտ նախ լսել գանգատները, հաջորդական է մեր հետազոտությունը, գանգատները լսելուց հետո կատարում ենք ուղիղ աղիքի զննում։ Այո։ Դույս կրեսլոյի վրա այս գինեկոլոգիստին նախ արտաքին զննում, դիտում, շոշափում, հաջորդ փուլը գալիս է աղիքի մատային հետազոտություն, պրոկտոլոգի մատը թույլ է տալի մինչև 10 սանտիմետր խորությամբ լոկալիզացված բոլոր տեսակ հիվանդությունները ախտորոշել։ Այո։ Հետո դրանից հետո, եթե դեռ մեզ բավարար չի, եթե մենք չենք կարողացել վերջնական ախտորոշում ստացել, հիվանդին անհրաժեշտ է կատարել կոլոնոսկոպիա, դից ամբողջ հաստ ուղու զննում, նկարահանումով կոլոնոսկոպիա չէ, զննում ինքը պարզապես նայելով, ինքը հետազոտման մեթոդ է։ Այո։ Նու իրանք տղաները ֆիքսում են, իրանք զննման պրոցեսը դիսկի վրա գրվում են, որ եթե կարիք կա, հիմա դժվար չի, վերցնում ենք այդ դիսկը, մենք նույնպես նայում ենք։ Այո։ Հետո դրանից հետո մենք օգտվում ենք նաև մեր հարակից, մի օր այդ համակարգչային շերտագրումից, MRI եւ այլը, բոլորը մեզ անհրաժեշտ են, բայց նայած մենք ինչ ինֆորմացիա ենք ուզում ստանանք, այո, ինչ քանակի ինֆորմացիա։ Բժիշկ, մարդիկ հաճախ զանգահարում են եւ հարցնում պրոկտոլոգներին, խնդրում ենք հարցրեք, չկա ավելի
քիչ տհաճ մեթոդ, քան այդ կոլոնոսկոպիան է, որովհետև չնայած պրոկտոլոգներն ասում են, որ դա այնքան էլ տհաճ չէ, որքան մարդիկ պատկերացնում են, բայց այնուամենայնիվ վերջերս մի կին զանգահարել էր եւ հարցնում էր՝ պարզապես նկարելով կոլոնոսկոպիային համահավասար, բայց որը կատեն չէ եւ MRT-ն չէ։ Նա ինչ որ մեթոդի մասին էր խոսել։ Մենք սպարեջ ինֆորմացիա չենք ստանա։ Սպարեջ ինֆորմացիան նավսի 100% ոնց որ ասում են, մենք մենք կոլոնոսկոպիա կտեսնենք։ Մենք կատեով կարող ենք ինչ որ ինֆորմացիա ստանալ, MRI-ով ինչ որ ինֆորմացիա ստանալ, բայց ամեն մի հետազոտությունը իր կարևոր խնդիրն է լուծում։ Ոչ մի կերպ դուք ոչ MRI-ով, ոչ կատեով չեք կարող աղեկի լորձաթաղանթի ներսի գույնը տեսնել, փոքր ծարքերը տեսնել, այնտեղ արյունային լորձաթաղանթի արյունային ցանցը տեսնել եւ այլն, դից հարկավոր է աչքով տեսնել։ Այո, լսենք հեռուստադիտողին, սպասում է, ալո։ Բարև ձեզ։ Ես կորկատություն ունեմ, 40 տարեկան, բայց արյունահոսություն եմ, ես կարում եմ միսակադիր ցուլացնեմ նոր տուալդեմ գնում օգտվում եմ։ Ինչո՞ւ կարող եմ օգնել, որ ես ավելի հեշտ մեթոդներով կարողանամ կորկապությունից ազատվել։ Շնորհակալություն։ Ավելի հեշտ մեթոդ չկա, կամ պետքա շարունակեք այդ տարիքում լուծողականները հարկավոր է շարունակել խմել, բայց բանը նրանում է, որ կամայական լուծողական երկարատև չի կարելի օգտագործել, քանի որ օրգանիզմը ադապտացվում է եւ սկսում է ինքը վատ ազդել։ Կարող եք ուղղակի լուծողականները փոխել հաջորդականությամբ, նոր լուծողականներ ընտրել։ Մեր շուկայում ապտիկա տեղատներում բավականին լայն տեսականի կա այդ աղեկի աշխատանքը թույլատրելու։ Այո։ Հետո տեղաբույսեր, խոտաբույսեր, բազմազան, հա դուք ավելի լավ այցելեք թերապևտ, պրոկտոլոգ կանանց մոտ։ Իսկ Միլիան բժշկական կենտրոնում նույնպես կան թերապևտ, պրոկտոլոգներ, բայց այսինքն նախկին պրոկտոլոգիայի ինստիտուտներ եւ ամենամեծ հիմքը հենց ձեզ մոտ է այս մասին։ Նախկին պրոկտոլոգիայի մենք իրավա ինստիտուտի իրավա հաջորդն ենք եւ իհարկե մենք ունենք շատ բավականին արիստոկրատ եւ խելացի կանայք պրոկտոլոգներ, թերապևտներ, որոնք այս վերջի 30 տարում զբաղվում են դրանով, հարկավոր է այդ մարդիկ այդ փորձապություններով այցելեն այդտեղ հարգարժան թերապևտներին եւ իրանցից անհրաժեշտ խորհրդատվություն ստանան։ Այո, բժիշկ, ընդհերցեմ այստեղ ստացված հարցը։ Հարգելի բժիշկ, խնդրում եմ ասեք, քորը հետանցքի շրջանում կարող է թութքի կամ ճաքի նշան լինել։ Ես 19 տարեկան եմ, ուսանող, բարբերաբար նման գանգատ եմ ունենում եւ դեղատնից անուզոլի մոմիկներ եմ վերցնում, օգտագործում, հանգստանում եմ։ Խնդրում եմ ասեք, ճիշտ եմ վարվում։ Իհարկե սխալ եք վարվում։ Ինքնագլուխ բուժվում եք։ Ինքնագլուխ բուժվում եք։ Հարկավոր է այցելել պրոկտոլոգին, որից հետո բուժել ձեր շարունակությունը։ Քորը կարող է լինել ձեր բանալ ինչ որ ճիճվակրությունից, կարող է լինել եւ ճաքից, եւ թութքից, քորի էթիոլոգիան պատճառները բավականին շատ են եւ մի մոտեցում այդ բոլոր խնդիրների դեպքում հնարավոր չի։ Ավելի հարկավոր է կոնկրետացնել քորի պատճառը, որից հետո նոր կոնկրետ բուժել։ Հասկանալի։ Եվ որ բուժում եք մոտավորապես էլ արդյունք եք ստանում կամ չեք ստանում։ Երկրորդ հեռուստադիտող այստեղ գրել է ճակ հասածը, ավելի ճիշտ երրորդ։ Բաց վերք է, այսինքն այն կարող է այլ հիվանդություններով վարակվելու առիթ դառնալ։ Այո, վստահաբար այո։ Արյան ճանապարհով փաստորեն։ Այո, այո։ Բժիշկ, մենք խոսում էինք խուղակների մասին, այսինքն ճակը կարող է վերածվել պատճառ պարապրոկտիտի։ Հանդիսանալ պատճառ պարապրոկտիտի առաջացումը։ Դա ի՞նչ է, խնդրում եմ, դա նույնպես նկարագրել։ Ուղիղ աղիքի շրջանի ճարպաշարակցական ճարպաբջջային հյուսվածքի թարախակույտ է զարգանում։ Այսինքն կոպիտ ասած բշտիկի պես մի բան, այո՞։ Թարախի պարկա, որի ինֆեկցիա է ստեղծում, մախբերը գալիս է ուղի աղեկի լորձաթաղանթից։ Այո։ Եվ հետանցքի 4 կողմը առաջանում է այտուցություն, ցավոտ մենք մի բան ենք շոշափում, կա թարախակույտ։ Այո։ Այդ թարախակույտը, երբ որ մարդը ժամանակին բժշկի չի դիմում, եւ վերջո թարախակույտը ծակվում մաշկի վրա, մաշկի վրայով թարախը դուրս է գալի,
Դա արդեն խուղակի վիճակն է։ Առաջանում է խուղակ։ Ահա։ Դույս խուղակը քրոնիկական սուր պարապրակտիտը, երբ որ անցնում է քրոնիկական վիճակի, սա արդեն կոչվում է խուղակ։ Բժիշկ, այստեղ մենք էլի ունենք հարց, մեկ վարկյան կարողանամ բացել։ Մինչև հարցը կբացվի, ահա, ասում է, խնդրում եմ ասեք, հնարավոր է հաստ աղիքի ճաքը, փաստորեն ճաքը նույնպես շատ տարածված երևույթ է, վերածվի ուռուցքի։ Պրակտիկորեն ոչ, նախ ճաքը հաստ աղիքին է, չի դա ուղիղ աղիքին է, ուղիղ աղիքը հաստ աղու վերջին հատվածն է, դես հաստ աղին ճաք չի ունենում, ճաքը ուղիղ աղիքի մասին է, ինքը ուռուցքի ոչ։ Ես հիշում եմ նախորդ մեր հանդիպումից կոլոպրոկտոլոգեր եկել նորից Իզմիրյան կենտրոնից և ասում էր, որ ուռուցքները հիմնականում սիգմայաձև աղիքի շրջան, այդ հատվածում են։ Ուռուցքը ռեկտոսիգմոիդ հատվածից մինչև սելիզիոնիշ նիզգիպ, դույս ծախ հաստ աղու վերջնահատվածում։ Հասկանալի է։ Ասենք աղիքը, եթե վերջին 1/3-ը սիգմայաձև աղին, ինքը հակված է ուռուցքների գոյացման զոնա։ Ուսամ, որ մեր հեռուստադիտողը այդ մտավախությունը այլևս չի ունենա։ Մեկը գրել է, խնդրում եմ ասեք, հետ ծննդաբերական թուտքը անպայման պետք է վիրահատել, թե այն ինքնուրույն հետ կգնա, ընդհանրապես որ դեպքերում է, որ թուտքը ինքնաբուժվում է, ընդհանրապես կան նման բան, ինքնաբուժվելը։ Ինքնաբուժում ես չեմ լսել։ Այսպես ասած, ինքնուրույն հետ գնա, ինչպես ձևակերպել է մեր հարցը։ Ինքը կարող է այտուցված բորբոքային փուլում լինի և սուր վիճակից անցնի քրոնիկական վիճակի, բայց որ ամբողջովին վերանա, այդպես չի լինում։ Հասկանալի է։ Բժիշկ, եկեք նաև բուժման մանրամասներից խոսենք։ Եթե արդեն հայտնաբերվել է թուտք, ճաք կամ պարապրոկտիտ և հատկապես խուղակ, այսինքն արդեն այն քրոնիկ վիճակը, երբ թարախային այդ արտադրությունը բացվել է մաշկի վրա և այն ավելի բարդ իրավիճակ է, բուժական ինչ միջոցառումներ կան։ Դուք մի քանի անգամ նշեցիք թերապևտ պրոկտոլոգների մասին, փաստորեն որոշակի փուլերում հնարավոր է, որ հարցը լուծվի դեղորայքով։ Չէ, որոշ պրոբլեմներ միանշանակ թերապևտիկ բուժման անհրաժեշտություն ունեն, նայած ինչ հիվանդության հետ գործ ունենք, և որոշ հիվանդություններ միայն և միայն վիրաբուժական միջամտության անհրաժեշտություն կա։ Եթե անդրադառնանք, ասենք, սուր պարապրոկտիտին, որտեղ կա սուր թարախակույտ, թարախային բորբոքում, այդտեղ երկու տարբերակ չկա, միանշանակ բուժումը վիրաբուժական է։ Այո։ Եթե եկանք թուտքին, թուտքը մեր կլասիֆիկացիայով առաջինից մինչև 4-րդ ստադիայի 4-րդ փուլի թուտքեր կան։ Ահա։ Այդտեղ հետևյալն է, եթե մարդը ժամանակին դիմում է բժշկի, առաջին կամ երկրորդ ստադիայում, հատկապես առաջի ստադիայում, դեռ վիրատության անհրաժեշտություն չկա, երբ որ մարդուն բացատրում ես ինչպես ծնվի, ինչպես հետևի իր հիգիենային, մեկ երկու քսուկ և ճիշտ խորհուրդներ, կարելի է նպաստել, որ ինքը չզարգանա։ Մենք չենք կարող այդ բոլոր բաներով վերացնել առաջի աշճանի թուտքը, բայց մենք հասնում ենք արդյունքի, որ ինքը այլևս չաճի, չդառնա երկրորդ, երրորդ, չորրորդ փուլի թուտքեր։ Ինքը հետ է, աղտանիշները հետ են զարգանում, և մեծամասամբ դեպքերում իրան վիրահատելու անհրաժեշտությունը այլևս չի լինում, դույս առաջի ստադիայի թուտքը չի վիրահատում։ Հասկանալի է։ Երկրորդ փուլում, երբ որ մարդը մի քիչ ավելի ուշ է եկել, ստեղ ոնց որ ասարք 50-50 կես, մեկը նայում ենք և փորձում ենք սկիզբը կոնսերվատիվ բուժում, բոլորը պաշտում, բոլորը ընդհանրում է, թե որ պրոկտոլոգը հակված է, որ դուրը բացի, ասի եկեք վիրահատության։ Հա, ոչ, հետո փորձում ենք կոնսերվատիվ, երկրորդ փուլում կարելի է և անմիջապես վիրահատել, և կարելի է փորձել նույն այդ դիետա, քսուկներ, մոմիկներ և այլը, նույնպես կարելի է բավականին հաջող արդյունքներ ստանալ։ Իսկ ճաքի դեպքում… Բայց երբ որ եկել է երրորդ, չորրորդ փուլի թուտք, եթե մարդը ամեն օր արյուն է կորցնում, եթե մարդը ամեն զուգարան գնալ իր համար դարձել է տանջանք պրոբլեմ, ունի արտահայտված ցավային սինդրոմ, և թուտքի այդ պտուկները այնքան են լայնացել, մեծացել, ասենք չորրորդ փուլում, որ այն անցքը այնքան է նեղացել, որ կաղանքը դուրս գալու տեղ չկա, հետո վիրահատությունը պարտադիր է, այլևս այլընտրանք չկա։
Վիրահատության պարզապես կտրում հեռացնում եք այդ առաջացած երկար պատմություն, ավելի լավ այդ մասին դրա մասին հաջորդ դասին, բայց խնդրում եմ բժիշկ ասեք նաև, թե եթե ճաք է, ճաքի դեպքում նույնպես հնարավոր է այնպիսի իրավիճակ, քանի դեռ ճաքի փուլում է, որ վիրահատության կարիք։ Ճաքի փուլը հետևյալն է, մենք կլասիֆիկացիայով ընտրադրանք առնենք, եթե թարմ ճաք է, որը կոչվում է սուր անալ ճաք, ինքը նույնպես ենթակա է կոնսերվատիվ բուժում, մենք էլի տենց 50-50 արդյունք կարող ենք ստանանք, ամենայն դեպս սուր ճաքի դեպքում ոչ մեկ երբեք չի առաջարկում գնացեք վիրահատության։ Այո։ Թեորայք, մոմիկ, քսուկ եւ այլը բոլորը միասին կարող ենք շատ լավ արդյունք ստանանք եւ ինքը մոռանա այդ սուր ճաքի մասին։ Իսկ եթե արդեն վերա, բայց եթե ինքը անցել է քրոնիկական վիճակի, մեկ ամիս իր սկզբի ցավերից մեկ ամիս անցել է, անդես զարգացել են կոպիտ սպիական փոփոխություններ եւ այլը եւ այլը, այդ դեպքում ոչ մի կերպ հնարավոր չի առանց վիրահատության բուժել։ Խուղակների դեպքում արդեն վիրահատությունն է ճանապարհը, բժիշկ։ Խուղակների դեպքում վիրաբուժական բուժումը միանշանակ է, կոնսերվատի որը բուժում չի կարող լինել։ Այո, ես գիտեմ, որ դուք նշեցիք նաև, որ սերտ կապի մեջ է, քանի որ նույն տարածքն է, հա, մարդնի վրա ձեր գինեկոլոգների, ուրոլոգների աշխատելու տեղը, ուսումնասիրության եւ գիտական առումով ազդեցության ոլորտը։ Այո, ազդեցության ոլորտը։ Դուք մինչև մեր եթերային հանդիպումը պատմում եք հետաքրքիր մի վիրահատության մասին, նույնպես որը կոչվում է հետ ծննդաբերական տրավմաներից հետո պլաստիկա, այսինքն այդ կտրվածքները կամ պատրվածքները, որ ունենում են կանայք, դա չգիտեմ ինչքան կապ ունի զուտ պրոկտոլոգիայի հետ, բայց այս խնդրով նույնպես շատ են դիմում, թե էլի այդ մենթալիտետի պահը կա եւ կանայք նախընտրում են սուսպուս տանել իրենց։ Եթե 80-ական թվերին այդ ժամանակ ավելի քիչ էին դիմում, բայց եթե հիմա վերցնենք 2021-րդ տարենք, կանայք ավելի համարձակ են դարձել եւ խնդիրների դեպքում ավելի հիմա ավելի դիմելիությունը երևի տասնապատիկ շատացել է։ Այո։ Ինչու՞ն է խնդիրը։ Երբ որ կինը ունենում է դժվար տրավմատիկ ծննդաբերություն, պատրի չափսերը մեծ են, կոնքը նեղ է եւ այլ եւ այլ, եւ ծննդաբերության process-ը եղել է խնդիրներով։ Այո։ Որոշ դեպքում այս ծննդաբերական խողովակը, որը կարող է նույնիսկ պատրկված առաջանել մինչև աղուպատը, միջնապատը վնասվի, ու տարբեր բույթի կրկնում եմ, հարակից մասնագիտություններ են, խնդիրներ են առաջանում, եւ բոլոր դեպքերում մենք միշտ դիմում ենք գինեկոլոգներին, իրենց օգնությանը գինեկոլոգ դիմում են մեզ, եւ առաջանում են շատ հաճախ պատրվածքների կտրված վերքերը վերամշակելու կարերը, որոշ դեպքում գինեկոլոգների առաջացած կտրվածներից հետո շեկի զոնայում առաջանում են կոպիտ սպիներ։ Այո։ Որոնք նախ երկու բնույթի տհաճություն են պատճառում։ Նախ իրենք կոսմետիկ կարող են տեղ տեսք ունենալ։ Այո։ Եվ կարող են ուղղակի դրանք ցավոտ լինել եւ ցավոտ սպիներ լինել։ Դա նույնպես մեր ազդեցության ոլորտն է, պրոկտոլոգների նույնպես, եւ իհարկե գինեկոլոգների որոշ դեպքերում մենք համատեղ ենք անում, դրանք կոչվում են ռեկոնստրուկտիվ պլաստիկ վիրահատություններ, որոշ դեպքերում ուղղակի էսթետիկ վիրահատություններ։ Այո։ Նու կարող են դիմել եւ պրոկտոլոգին, եւ կարող են դիմել գինեկոլոգին, նախընտրության հարց է, ով ում է ճանաչում, ով ում է վստահում։ Ինձ համար օրինակ նորություն է, որ պրոկտոլոգիական բաժանմունքում նույնպես կատարում չեն, այս դուք վաղուց եք կատարում։ Չէ, մենք ախր պրոկտոլոգ ասելով հարաբերական ենք, մենք շեկի վրա բուժենք, որ պրակտոլոգիայի մենակ չի ավարտում ամբողջը։ Բժիշկ, մենք ունենք հեռախոսազանգ, մինչև հեռուստադիտողի հարցը լսելը, ցանկացած անգամ ծննդաբերությունից հետո դա կարելի է, թե ասենք եթե մեկ անգամ է դեռ կինը ծննդաբերել, ավելի լավ է իր որքան պլանավորել է երեխաներին ունենա, վերջում նոր կատարի այդ վիրահատությունը։ Իրավացի հարցեր, ավելի լավ է բոլոր երեխաներին ավարտի, հետո նոր, այլևս եթե չի, եթե մենք շեկում աշխատեցինք, դրանից հետո ինքը միայն կեսարյան հատումով կարող է ծննդաբերել։ Հասկանալի է, շատ լավ, լսենք հեռուստադիտողի հարցը, ալո։ Բարև ձեզ, հարգարժան բժիշկ, ինձ հետաքրքրում է ուղի բավիկի թոքի ժամանակ,
վիրահատությունը համարվում է ռադիկալ մեթոդ, թե ոչ։ Միանշանակ ռադիկալ մեթոդ։ Նորից կրկնվել է ցուցքի թեզը։ Ոչ, հնարավոր չի։ Մեթոդը միանշանակ ռադիկալ է։ Մենք վիրահատում ենք դեռևս մոտ 100-120 տարի առաջարկված անգլիացի վիրաբույժներ, պրոկտոլոգներ կա Միլիգան Մերգանի մեթոդը։ Այո։ Եվ հիմա ամբողջ աշխարհում բոլոր առաջնակարգ կենտրոններում Հայաստան, Մոսկվա, Եվրոպա, Ամերիկա բոլոր տեղի այդ նույն վիրահատությունն են կատարում, որը բացարձականապես ռադիկալ մեթոդի համար արմատական է։ Միլիգան Մորգանի մեթոդով վիրահատելու դեպքում երբեք դուք չեք կարող ունենալ թուտքի ռեցիդիվ։ Հուսամ մենք մեկ անգամ էլ կհանդիպենք, դուք այդ մեթոդները մանրամասն կբացատրեք։ Հեռուստադիտողներից մեկն էլ գրել է. Խնդրում եմ ասեք, Իզմիրյան բժշկական կենտրոնում հնարավոր է այդ վիրահատությանը, հավանաբար նկատի ունի կամ թուտքը կամ մյուս վիրահատությունը, չի նշել, պետ պատվերով։ Սովորաբար մենք չենք անդրադառնում վճարումների հարցերին, բայց ամեն դեպքում Իզմիրյանում պետ պատվեր, Իզմիրյանը պետ պատվեր կատարում է։ Կարելի մի քիչ երկար պատասխանեմ ձեր հարցին։ Մեր հաղորդման վերջն է, բայց պատասխանեք, որքան հաստ։ Իզմիրյան բժշկական կենտրոնում բոլոր մարդկանց, որ դիմում են մեզ, մենք կնում ենք մաքսիմալ ընդառաջ։ Մեր մոտ գործում է բոլոր պետության կողմից երաշխավորված, այսպես կասած, պատվերով բոլոր երաշխավոր ծառայությունները, բոլոր բաժանմունքներում, բոլոր բաժանմունքներում, ամբողջ կենտրոնում, եթե պետությունը նախատեսել է, որ ազգամնակցության այսինչ ասինչ խմբերին հասնում են պետ պատվեր, մենք աջակցով բոլորը կատարում ենք։ Մենք միանշանակ աշխատում ենք նույն ոչ վճարային կարգով ապահովական ընկերությունների հետ, եթե մարդ ունի ապահովագրություն, նույնպես մենք իրան գնում ենք ընդառաջ եւ կարող է ապահովագրությունով ավարտել։ Եվ ի վերջո, եթե մարդը ոչ ապահովագրություն ունի, ոչ պետ պատվերի խմբերի մեջ, դարի որևէ հետ, դե բավականին մեծ խումբ է, ոչ դրա մեջ է մտնում։ Այո։ Այդ դեպքում կա համապատասխան գնացուցակ, որը մեր մոտ շատ հստակ է հոգեբանցիկ, կա ախտորոշում, то есть как диагноз, եւ диагнозի դիմաց գրած է իր համապատասխան վճարը։ Այդ այսպես ասած կներեկուբիտը պրեսկուրանտը կախված է եւ ընդունարանում, եւ բաժանմունքում, եւ հաշվապահությունում։ Մարդը ընդամենը կարդալով, իմանալով իր ախտորոշումը, ինքը արդեն կարող է ինքը հաշվարկի, թե ինչ արժի տվյալ բանը։ Եվ հենց դա է, որ կոչվում է սպիտակ հաշվապահություն։ Մեր, չէ, սպիտակ հաշվապահությունը նա է, որ հիվանդը գալիս է, իմանում է իր վիրահատության արժեքը, մուծում է հաշվապահություն, վերցնում է կվիտանցիան, կանում է վիրահատության, եւ այն տեղ պատկերը, որ այդ առաջ բոլոր ինչ որ սպիտակ խալաթով մարդ կար, հենց հիվանդի տերին բոլորից փող էին ուզում, մեր մոգ ոչ մեկը ոչ մի դրամ այլևս սաղ չունի անելու։ Վճարեց ընդհանուր գանձարկող իր արժեքը եւ միջև դուրս գրվելը իրան ոչ մեկը չի համարցակվի, ասի ինձ մի դրամ նորից վճարեք, մաղարիչ արեք, նվեր տվեք, իտակդալ, իտակդալի։ Թափանցիկը դա է, եւ որ դու գիտես ինչի համար ինչքան ես վճարում եւ դրանով ավարտում ես։ Հասկանալի է։ Հուսանք, որ այս պրակտիկան իսկապես կտարածվի մեր նաեւ մյուս կլինիկաներում, կարծես թե այդ տենդենցը արդեն նկատվում է Հայաստանում, եւ դա իհարկե նաեւ հիվանդի շահերից է բխում եւ նաեւ բժշկի, որովհետեւ էթիկական այդ բժիշկը իսկապես երևի թե տհաճությամբ է այդ գործողությանը սպասում։ Իրավացի եք, եւ բժշկի շահերից, եւ հիվանդի շահերից։ Բժշկի շահերից նրանը, որ մենք այլևս ավելորդ, ես հիշում եմ նախկին կյանքում մեր աշխատանքի երևի աշխատաժամանակի 30%-ը, կեսը գնում էր հիվանդին բացատրելով այդ բազարի վրա, թե որը ինչ արժի։ Ճիշտ է։ Մենք դրանից ավարտվել ենք։ Հիվանդն էլ վստահ է, որ եկավ ինքը ասես սկզբից ինքը 100,000 դրամով վիրահատի, հետո բոլորը սկսում են սրան տու նրան տու տեղորայքի փոխտու, 100,000-ը դառնում է 500,000, հիվանդն էլ է տհաճ վիճակի մեջ։ Իսկ որ ինքը գիտի, հիվանդի առողջանալն էլ չի կարելի։ Հիվանդին առողջությունը գեմարոյի բուժում ես ներվերեք հայկայում մարդու։ Իսկ հիմա եթե հիվանդը գիտի պետքա կա վճարի, ես պայմանական նշված թիվը ավարտի գնա, ինքը ավելի
արագ է լավանում եւ բոլորը դժգոհություն չի ունենում։ Բժիշկ, մենք կարծես թե այս ցուցակի մեջ աղիքային խնդիրների ուղիղ եւ հաստաղիքի հետ կապված անտեսեցինք Կիստան, բայց մեր հերոստադիտողները չեն թողնում, որ մենք դա անտեսենք։ Խնդրում եմ, ասում եմ, ասեք Կիստան պայթելու ընդունակ է, ինչ կարող է լինել, եթե այն պարզապես այդպես մնա, չվիրահատեն, ինձ մոտ Կիստա է հայտնաբերվել արդեն կես տարի, ես վախենում եմ միջամտությունից, իսկ մեկ ուրիշը գրել է, աղիքի պոլիպ լինում է, խնդրում եմ ասեք, ինչով են տարբերվում պոլիպը, Կիստան, թութքը եւ ճաքը։ Ուսամ նա մյուսները լսել է արդեն թութքի եւ ճաքի մասին մանրամասն։ Կիստային դրանք բոլորը իրանից կտականես շատ կատեգորիկ տարբերում են, տարբեր օպերաներ են ընդհանրապես։ Ճիշտ է, նույն բեմի վրա, բայց տարբեր օպերան։ Պոլիպները պոլիպ են, մսագունդ է գորտնիկի նման, որ լինում է աղիքի ներսը։ Այո։ Իրանք կարող են փոքր գորտնուկից մինչև ընկուզի մեծության հասնել։ Այդ հատվածում լինում է աղիքի լուսանցքում։ Ուղիղ ամբողջ հաստաղու երկարությամբ բոլոր հատվածներում պոլիպներ կարող են լինել։ Այո։ Դա մենք ասենք հայտնագործում ենք կոլոնասկոպիայի ժամանակ։ Հասկանալի։ Եկ մյուս հարցը, ինչ է նշանակում Կիստան։ Կիստան Տապոչուկի շրջանի թարախակույտը բուժում է վիրաբուժական է, եթե ժամանակին այդ թարախակույտը թարախի պարկա, եթե թարախի պարկը չերացնենք, ինքը գնալով իր քայքայում ավելի շատանում է, ավելի շատ մաշկ է ախտահարվում, ավելի մեծ ծավալով վիրահատություն է, ինքը կարող է հասնել խորքերը մինչև գնա հասնի պոչուկային ոսկորներին եւ մարդուն ի վերջո ինվալիդ սարքի, որ այդ նստասայլակով քայլի, նման դեպքեր մենք ունեցել ենք։ Իսկ եթե ժամանակին շուտ դիմեմ բժշկին, ընդամենը մեկ օր է պարկում հիվանդանոցում, վիրահատում է գնում։ Այդ Կիստան նույնպես կրկնվելու հակում չունի, թե դա այդ վիրահատում, կրկնվելու հատում ոչ մեկն է, եթե ճիշտ վիրահատում ես, ոչ մեկը կրկնվելու հատում։ Եթե վիրահատողը դիլիտանտ է, ես մարդ եմ եղել, որ մինչև ինձ 8 անգամ գիմարո եմ վիրահատել, Կիստա եմ ունեցել, որ 5 անգամ էլ Կիստա են արել տարբեր հիվանդանոցներում։ Բժիշկ, դիմեմ պրոֆեսիոնալի պրոստը։ Խնդրում եմ ասեք, եթե ասենք, թե Կիստան սովորաբար չպիտի օրենքով կրկնվի, հա, եթե կրկնվել է, ուրեմն նույն տեղում է առաջացել սխալ վիրահատության տեղում, թե նոր թեր արժեք վիրահատության պատճառով նույն տեղում չպետք է առաջանա։ Այո, այսինքն քիչ են կեսն են հերացրել, թե կոպիտ ասած այդպես, թե կիսատ մռատ են հերացրել, լիարժեք չեն հերացրել։ Բժիշկ, իսկ Կիստայի առաջացման համար կան ինչ-որ պատճառներ, նախադրյալներ, ի՞նչն է բերում այդ թարախային նյութափոխանակության խնդիր դա ճարվել։ Նյութափոխանակությունը ստեղ որևէ կապ չունի, ստեղ կա միանշանակ է ժառանգական ֆակտորը, երկրորդը աշխատանքի պայմանները, որքեր մշտակած, նստակյաց են եւ անշարժեն։ Այո։ Երևի երրորդը արդեն կգա հիգիենայի կանոններին ոչ խստագույնս հետևելու, ես ասած փանտիների հիվանդությունը։ Այո։ Եվ այլն, եւ այլն։ Մի քանի ֆակտորներ են։ Հիմա ամեն դեպքում ստարտը բուսկայի մեխանիզմ տարբեր պատճառներից։ Հասկանալի է։ Շատ շնորհակալ եմ բժիշկ, շատ հետաքրքիր զրույց էր եւ իհարկե անսպառ, որովհետեւ բուժման մանրամասներին կուզեի, որ ավելի անդրադառնայինք, բայց այսօրվա մեր ժամանակը սպառվեց։ Շնորհակալ եմ, որ եկաք եւ այսքան մանրամասն բացատրեցիք, ուսամ մեր հերոստադիտողները հիշելու են ձեր տված խորհուրդները։ Հարգելի հերոստադիտողներ, խորհուրդս մեկն է՝ ժամանակին դիմել մասնագիտացված կլինիկա պրոֆեսիոնալին։ Շատ լավ։ Մնացածը ես ուրիշ խորհուրդ չտվեցի։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, այսօր մեր տաղավարը Արարատ Սահակյանը, վիրաբուժ պրոկտոլոգ Իզմիրյան բժշկական կենտրոնի ընդհանուր պրոկտոլոգիայի բաժանմունքից, ես, բայց հիշել եմ, թե ընթացքում ինչ խորհուրդների կարգի խոսքեր ասեց մեր բժիշկը, պետք է անպայման հետևել սննդակարգին, եթե ուզում եք ունենալ առողջ աղիքներ, հատկապես հաստաղիքի ուղիղ հատվածը, հետևեք հիգիենային, դա ամենակարևորներից է, եթե ձեր աշխատանքը նստակյաց է, աշխատեք ընթացքում, օրվա ընթացքում մի քանի անգամ գոնե վեր կենալ, շարժվել, որոշակի վարժություններ կատարել եւ իհարկե շուտ դիմել ճիշտ բժշկի։ Այսօրվա համար այսքանն ենք նախատեսել, հանդիպելու ենք վաղը մեր նույն ժամին, առողջ եղեք։